Սիրելի հետևորդներ ջան, այսօրվա վլոգը սկսում եմ ուշ գիշերից։ Այս մի կողմը Պսկովինն է, այս մի կողմը մերը։ Տեսեք, թե ժամը ուր է հասել։ Լիլ ջան, SMS ես գրել, կկարդամ, որ չմոռանամ։ Ինչ անեմ, գիժ Անահիտը խառնել եմ իրար, ինչ կա չկա, ու այսենց սիրուն մաքրազարդական աշխատանքների մեջ եմ, թասաբ ու ջուր չոտ կա, ինչ անեմ, քունս չի տանում, ասի մի հատ ստե Ալեքսի գիրքն ա, կարդացինք, լավից վատից, Ոյ, ստեղ էլ, գիտեք, լվացքս իրիկուն նման եմ, 10 րոպե ա մնացել, ինչի եմ իրիկուն անում, որովհետև հաշվիչի տարբերություն կա, գնային առումով էլ, գիշեր ցերեկ, միգուցե շատերի համար ծիծաղելի կհնչի, բայց ես դա ասելուց չեմ ամաչում, որովհետև կինը պիտի տնտեսող լինի, կոպեկն ա մանեթ դառնում, մանեթն էլ դոլար, հա, սենց են ասում։ Ալեքսը փորձեց այս կոնֆետները, չայ էինք խմում, սենց այս տիպի կոնֆետներ ա, ասավ համով ա, ես դեռ չեմ փորձել, ինքը կաթնային, հեսա կաթնային կոնֆետներ Բինգո, թե լավն ա, թե վատը չեմ կարա ասեմ, էն մեր չայի բաժակները, հիմա էս ա ժամը գիշերվա 1-ն ա, ինչ անեմ, եթե քունս չի տանում, եթե պետք ա պառկեմ ու նայեմ պատերին, եկեք էս օգտակար գործն անեմ, տեսեք, մաքրե պլպլացրել եմ, այսքան տեղն ա մնացել, հեսա խաբար բզիկն ասում էլ ա, որտեղ ա արած, որտեղ ոչ, այս ու ջուր չոթկող, սենց վեր ու վար անելով իմ գործն եմ անում, բա ինչ անեմ, այսօր անեմ, թե վաղը, թե մյուս օրը իմ գործն ա, կռուբգոմ, բեգոմ, զուտ գործ ա, հետ անգե գործերս, այս մի ամիսը զուտ ուտուշ խմուշների մեջ ենք, այս մանրակրկիտ գործերը հետ ընկավ։ Հիմա ուզում եմ, որ այս անկյունն էլ մի քիչ շնորհքի բերեմ։ Ույ, հլա սրա ջուրը թափելու եմ ու բան անեմ, մի ջուր էլ արդեն ուրիշ ջրով ուղղակի չոթկեմ։ Հետո նոր արդեն վանիշ մանիշ չեմ քսելու, որովհետև խալիս լվալու եմ, ձև չկա։ Ստե իմ հարթուկներն ա դրած, էգուց էս մեջինն էլ կլվացվի, էգուց հարթուկ կանեմ, ստե կտոր ունեմ, տանեմ, ոյ մամա ջան, ու սկսեմ մաքրոտել, մաքրոտել որն ա, էս արանքը պետք ա մաքրեմ, սիրելի հետևորդներ ջան, այ հեսա, էսա որ կա, հանց միասին թասը տպեր, կա չէ սենց բան, էսա, հին տրուբայա, հնարավորինս կփորձեմ մաքրեմ, օպալա, ահա, ստեղ էլ սենց կբարձրացնեմ ու այ սենց խոնավ ա էլի, դու էսքան ինչքան ուզում ա սարքենք, իտո խոնավ է, ինչ ուզում ես արա, խոնավ ա, վсё։ Այ։ խոնան։ Մի խոսքով, մի ձեռով դժվար է, ստի են էլի ասում, օպա, մի ձեռը ծափ չի տալիս, բայց թե լավից վատից մաքրեցի, ուզում եմ էս անկյուններն էլ մաքրեմ, ստե ներկած չի, էն վերևից ա ներկած, դրա համար սենց ա, էս անկյունները մի հատ չոտկեմ ու փորձեմ քնեմ։ Այ հիմա բարի կիրակնօրյա առավոտ մեզ բոլորիս։ Տեսնում եք, ինչ մռայլ օր ա։ Հա՞։ Վերևներից դու բոյով ես։ Էլի պոկի։ Բալ։ Ահա։ Բայց փոշոտում կա։ Շիշկա կա։ Շիշկա կա, հա։ Բա փոշի կա։ Հա։ Փոշի չկա, չէ՞։ Բայց շիշկեքը կա։ Էլի պոկի։ Հասել է արդեն գերեզմանը։ Էլի պոկի, էդ քիչ ա։ Լալսի փոշի չկա։ Հա։ Հա։ Չէ, շիշկեքը բայց մենձ ա։ Մեր ալեյան ես գնում, թե ուրիշ տեղ։ Հա, հա, լավ, հա, լավ, ճոգի։ Այ ժողովուրդ, կիրակնօրյա օրը սենց ա բացվել, տիտիկներս հատուկ իմ համար են երգում ու ձեր։ Ահա։ Ցուրտ ա, ցուրտ, ցուրտ ա։ Սովե մնաց յասամանս։ Բայց որ ուզեմ կքաղեմ, ուղղակի ուզում եմ մի հատ մաքրությունս մինչև վերջ անեմ ու նոր քաղեմ։ Առավոտ բարի լուսախառը։ Ալեքսը հասցրեց ցնցուղ ընդունի, ես նույնպես, քանի որ այ ինչ լավ էր, էն էլ իմ լվացքը, հինգը շալվար, ինչ բան ա, որ տանը երկու տղամարդ ա, չէ՞, էլ եմ սիրելի հետևորդն է։ Իհարկե, էդ արդեն всё, վերջինն ա, մնացածը արդեն Ալեքսիս համար կլինի լվացք, շատ տրամադրությունս լավ ա, խիղճս հանգիստ ա, որովհետև բակիս ամեն մի մանրուքը էս կողմից սկսած մաքրել եմ։ Ինչը որ ես երազում էի, ինչքան վախտ էր, էս ավազն ու բլոկներն էլ դրանց հերթն էլ ա գալու, ուղղակի պարզ ա դե, որ դեռ վախտը չի։ Ամեն ինչ հերթով, շարքով, կարգով, կարևորը Աստծուն փառք, էն մեծակեղտը հանել եմ, տան խալիներն էլ եմ մաքրել, ուրեմն երեկ այս դուռը բացեցի, որ ծաղիկներս լվանամ, լողացրել եմ ծաղիկներիս, այդ ռեմոնտի փոշին սաղ վրեն էր նստել, ու դուռը բացեցի ու քեֆի մեջ ընկա, շատ ուրախացա, տեսեք ծաղիկներս ոնց են զարթնել, պուպուշացել, սիրունացել, հեն ա զանգակս ընտեղ ծաղկել ա։ Բա որ ստեղ եմ դուռը բացում, սիրելի հետևորդներ, վաղուց այ սենց տեսարան չէի ունեցել։ Էս Նիկան ասել ա, չթափես, քարացած կաֆելի սալիկ ա, Ասաց պետք կգա, չթափես։ Էս Ալեքսիս խաղալիքներն են, քվորս երեխեքը որ գալիս են խաղում են, էլի ունենք, գիտեք։ Հմի ստեղ եմ ուզում կտորով փակեմ, բոլորը պետքի բաներ են, որ սենց անդուր չլինի, էլի, ստեղ էլ կտորով փակեմ։ Ստեղ էս տապկեքն ա մնացե ռեզինի լվանալու, էս թազա բաղնիքում как раз таки պետք կգա, ավելս եմ լավ լվացել, ստեղ էլ որ բացնեմ, ահա, արդեն լավ ա, մեկ էլ պետք ա Նիկային հարցնեմ, երևի թե էս պեչքն է դեն գցենք, դա մեզ հաստատ պետք չի։ Այ, Աստծո օրհնությունով ու օգնությունով էս վաննին էլ տա հեսա կեղտոտ չի, սա 1000 տարվա պատմություն ունի, էս էլ եմ ուզում տեսքի բերեմ, շնորհքի բերեմ, ստեղ դարձնեմ վաննայը կոմնատա։ Էս օրը հիշեք, մի օր կտենանք ինչ կլի սրա վերջը։ Ստեղ ավելին ուզում եմ տենամ, թե չորացել ա, տանեմ։ Այնքան լավն են էս ավիլները, սիրելի հետևորդներ, այն ամեն մի անկյունը մաքրում ա մի այլ կարգի։ Փոշահանել եմ սպալնին զալը ու բերել լվացել, որովհետև ճիշտ է էդ ա իմ համար։ Այդ փոշի-մոշին էլ հանելուց հետո, ինձ գիտեք ինչ ա մնացել, էսա գնանք ասեմ, էս էսքան հարթուկ ունեմ համ ընդեղ, համ ստեղ, էսա որ էս կոմի պոլերն է լվան, ստե ընկերուհիս եկավ կոֆե արինք, Ալեքս ջան, ողջ կյանքս։ Լավ ես։ Լավ է։ Մազերդ էդ խի խառնեցիր։ Անջատի լայ։ Մի տենց արա։ Մի տենց արա, խառնվում ա մազերդ, Ալեքս։ Տես չէ բանը։ Մի տենց արա։ Սպասի լա, դու արդեն ես խառնել։ Էս իմ Ալեքսի մազերը խիտ, խիտ ա։ Հնարավորինս ձեռ չտաս էլ մազերիդ։ Պետք ա գնանք, հմի չասեք, ինքը չի կարա սանրի, էս անի, էն անի, խի չի կարա, մազ սանրել, ինչ ա։ Բայց մեկ-մեկ ուզում ես, արի, դրել ես բարձերը, ապրին, բալեն, ինձ տեսեք, պոլը փայլուն, արդեն իմ դուրը գալիս ա, ահա, շոտկը էն ա, ինձ մնացել ա, ես հատվածները մի հատ լավ խոնավ շորով մաքրեմ, ստեղ երևի թե նստել են, էս մանավանդ էս արանքը, երևի կոշիկի հետքեր ա կպել, ինչ արե գլխի չեմ, մաքրել ա ինձ պետք, ու սիրելի հետևորդներ ջան, ստեղ մնացել ա հայլի, մայլի, փոշի, մոշի հավաքելը, մնացածը գորգ, մորգ, սաղ մաքուր ա։ Էս էլ ուզում եմ փոխած լինեմ, հանել եմ, տենամ ոնց եմ անում, փոխեմ, թե երկմտում եմ էլի, չգիտեմ, հմի փոխեմ, թե նոր տարուն։ Սա շատ լավ բան ա, սիրելի հետևորդներ ջան, տղաների, դեռահասների համար, լողանալուց հետո բաղնիքից որ դուրս ես գալիս, ինքը սենց լիպուչկեքով ա, կապում ես վրեդ ու հավեսով ֆռֆռում։ Դե ինչ անենք, ճիշտ ա, մի հատ կոֆե ենք խմել, բայց կրկնությունը գիտության մայրն ա։ Երևի թե մեկն էլ խմենք։ Ուրեմն ստեղ ես տեր սանհանգույցն էի լվանում, չորացնում, համարյա թե ավարտին էի հասնում, զանգ ենք ստացել։ Ալեքս, էս ում ես սպասում։ Լամաջոյն եմ սպասում։ Ահա, Ալեքսի տատը լամաջոյ ա ուղարկել, զանգել ա, ասում ա, ուղարկել եմ վազի։ Գնացեք, վերցրեք։ Ահա։ Առաջ գնա, Ալեքս։ Ահա։ Անձրևն էլ համարյա թե գալիս է։ Օֆ է։ Այս սենց ոնց որ աշուն լինի, սիրելի հետևորդներ։ Ոնց որ աշուն լինի։ Հիմա իմ տեղը դուք ելնեք, ինչ կանեք, սիրելի հետևորդներ։ Երկու ջրի արանքը եմ մնացել։ Էս Անիկան տենա խոսակցություն ա, մամային էլ մերժեմ, էդ էլ ջոկ խոսակցություն ա։ Մաման ասում ա իմ թոռն ա, Նիկան էլ ասում ա, մեզ որ պետք կլինի, մենք կառնենք, դու մի չարչարվի։ Հիմի ասեք, թե իմ տեղը դուք ինչ կանեիք, ինչ կանեիք, գիրքդ վեր կալ տենը դիր։ Բաժակներն էդ աշ կռանքի տակը դիր։ Ինչ կանեիք դուք, դե ինձ ասեք։ Այս խնդիրը ոնց լուծենք։ Վայ։ Տակ, տակ։ Դու բաց, ես կգամ։ Հա, դու բաց ես։ Հա։ Արի դե։ Ինչ բան ես։ Քաշի տոպրակից, Անի։ Մամայի կողքից ա, պարզ ա։ Ինքան համով ա։ Պահ, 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 պահ։ Դեսքան է նամաջո, չէ՞։ Պահ, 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 պահ։ Հոտը անուշ, անուշ, անուշ։ Անուշ, անուշ։ Նստի տեղ։ Սացիների բաժանորդներ, էս է մեր նամաջոն, անուշ, անուշ։ Էս էլ և մեր Կիտրոն։ Կիտրոնը։ Պտտի ձեռով սենց արա։ Ձեռը տարբեր։ Չէ, ինքը իրա ձևով պիտի անի։ Հրա, սպասի, ուրիշ վերցնեմ։ Այդ մեկին էդ հերիք ա։ Բայց ես լավ արեցի։ Ես, օրինակ, այ սենց եմ անում։ Ես էլ սենց էլի։ Դե ուտեմ տակ-տակ նամաջոն ու ասեմ, այս ինչ համով ա։ Փագեմ սենց։ Եթե դուք եք նամաջո ուտում, շատ սիրելի բաժանորդներ, ձեզ է բարի ախորժակ։ Աստղը շատ, շատ համով ա պատրաստում։ Ահա, տատը զանգում է։ Եթե դուք եք նամաջո ուտում, շատ սիրելի բաժանորդներ, ձեզ է բարի ախորժակ։ Արի կասեմ, ասիչ, ան սրանք տար, ինձ օգնի, Ես այնտեղ դիր, լվանամ մաքրեմ, է, որ մեր տանից անուշ հոտ գա, բռնի, էս էլ։ Հետո էս դրածներն էլ կգաս լրիվ կտանես։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այ թե բնական այ ռոզոլի հոտը որտեղից ա գալիս, հանդենքով ձեզ բարի լույս ասեմ, համ էլ իրար հետ հավեսով մաքրենք։ Արի, Ալեքս ջան, տար դիր այնտեղ, այս սրանք, այսքանը որ տանես, քու պես լավ տղա չկա։ Մի վախեցի, հանգիստ տար։ Ես այսքան չեմ կարա տալ։ Կարաս։ Էս ինչ ա։ Նախ տունը վիզիտ կեք, հա, սիրելի հետևորդներ։ Այ սենց։ Սա էն գործն ա, որ ես մի ամիս թողել եմ, ընկել պատրաստությունների հետևից, էտա, ու ուզել էս, արի սրանք հետ տար ու չշարունակես։ Ու բանը։ Էսա կգրեն ուրիշի էջերում, աչքերը տղու վրա ոլորում ա։ Էդ էլ դաստիարակության մի ձև ա։ Գիտեք, չէ՞։ Հələ դուք էլ փորձեք, տեսեք, կստացվի։ Ապրես, շնորհակալություն։ Այ սենց։ Օպա։ Ուզում էի այդ մի ամիսը էլ չկա իրոք տարավ։ Մալադեց, Ալեքս։ Սախ տարար, տղես։ Այդ մի ամիսը, սիրելի հետևորդներ, ուզում էի իմ ամուսնյակին մի այլ կարգի գոհացրած լինեի։ Դրա համար էս սենց, էս ինչն էր, էս կարաս տե գնա։ Դրա համար այս մանրակրկիտ բաները ես չէի արել, մեղքս էլ ինչ թաքցնեմ, չպարծենամ, սենց անպատորգոր հայտարարություններ չանեմ, բարձի թողի, վիճակը էի թողել ու իմ տան այդ փոշու հոտը ես մի այլ կարգի զգում էի, որովհետև տնից պետք է բնական աերոզոլի հոտ գա, ոչ թե հա, կարամ գնամ Զառահոմից ինչ որ թե տարատեսակ հոտեր առնեմ, բերեմ թե մի տանը փչեմ, բայց ես չեմ սիրում, այդ իմս չի։ Իմը այս հենց մանրակրկիտ, հավեսով գործ անելն ա, որ ես միշտ սիրում եմ անեմ ու ինձ լավ զգամ։ Էս ստեղ։ Էսա, տեսեք ոնց ա փայլելու։ Ոնց։ Էս սենյակի մասին էլ չասեմ։ Շողումը դրսում էլ անձրև ա գալիս։ Անձրև է գալիս։ Ես քեզ եմ սիրում։ Բա, այդ էլ կա է։ Օպալա, ոնց եմ սիրում։ Էլ չասեմ այս շորերի մասին, որ ինչքան լավն է։ Նես չի կեղտոտեր, ուղղակի փայլում չէր։ Ոնց կանգնենք, որ ձեզ թարս չկանգնեմ, չեմ սիրում թարսը շիդակ գործել։ Օպա, այ սենց։ Էսա տեսեք, իմ տնից ինչ բնական, բնական աերոզոլի հոտ կգա, մազերս որ ներկելու ալնում, մազարմատներս մի այլ կարգի քոր ա գալիս։ Այ սենց։ Փայլում։ Ուխայ։ Այս նկարները, ախ, այս նկարները։ Սիրուն Ալեքս։ Մենք չքամ են փոխվել, դեֆորմացվել։ Էй, գիտի, հա։ Տարիներս անցան։ Տեր ջան, փառք քեզ։ Մեր սերն ու արցունքները հուշ դարձան։ Այնքան լավն ա այս վազան։ Օպա։ Ալեքսիս պատվոգիրը։ Սրանք ուզում եմ լամինացիան էլ տամ։ Ալեքս ջան, արի մի հատ սատարախ պտիր էլի բալես։ Իմ սիրուն Ալեքս, իմ ջիգար։ Վայ, ժողովուրդ, մինչև էս իմ պարոնը գնա էքսկուրսիա գա, այն որ ես ծերանալու եմ։ Նենց է ծերանում ենք, պարույր Սևակ։ Կներես, Այ այդտեղ եմ դնում, վերցրու գցի աղբամանը ուղիղ։ Սաղ օրը օրերն ա հաշվում, թե մի գնա էքսկուրսիա, բայց կոֆե եմ ուզում, բայց կոֆե хочется։ Ուխայ, այնքան եմ սիրում էս հայլու ձևը, այնքան եմ սիրում, շատ եմ սիրում։ Թայլուն, սիրուն, իմ սրտով։ Հա մի տեսեք ոնց ա գալու։ Այն օրը խոսում ենք հարևաններով, ասում ա, ամեն ինչից օգտվում ես, ինչի էն հոտերից չես օգտվում։ Մեկ ամաչեցի, ասի լավ է, արի չխոսամ, մեկ էլ ասի ես օգտվում եմ, խի չէ, սաղ թե որն ես օգտվում, բան, ասի ասեմ, թե ինչ արժե, ասի ամենաէժանը, թե որն է ամենաէժանը, ամենաէժանն ինչ լինի, բան, ասեցի, մաքրում ես, տակից, գլխից, փոշով, մոշով, շուտ-շուտ, այն որ փայլը տեղը պահում ես, աերոզոլից էլ գոհանում ես։ Իրոք, հավատացեք։ Ուղղակի էս մի ամսում ես ինձանի շատ դժգոհ էի, որովհետև այդ ամեն ինչը չկարացա ապահովեմ, ֆիզիկապես չէի հասցնում, սիրելի հետևորդներ, մեղքս ինչ թաքցնեմ, ոչ մի ձևի չէր ընկնում։ Այս սենց, այս էլ սենց, ուխոյ։ Ստե մնաց էն աթոռները բերեմ, էս էլ սենց մնա։ Էս սենյակից պրծա։ Վարագույրը չեմ լվանում, որովհետև միտք ունեմ փոխելու, դրա համար չեմ լվանում, որ լվամ տակին բան չի մնալու, արևից կձգվել։ Ես իմ թե ինչ այլ է, ուխայ, ոչ մի լաքավաշ բան չունենք, չէ՞։ Մնացորդ լաքի։ Բա չեք ասում, Անահիտ, էս մի դուռը ով դեր լվա, աղջիկ ջան։ Մի հատ սենց պզծրու, թո փայլը տեղը գա։ Օպա։ Այ երնա Ալեքսիս կոֆե եփելը սովորցրած էլ էի։ Հիմա իրան ասեի մի հատ կոֆե դի։ Մինչև էս էլ եմ ուզում մաքրեմ, բայց ուզում եմ կոֆե դնեմ, մինչև կոֆես կեփի, սիրելի հետևորդներ ջան, ահա, պայծառ արև։ Ալեքս, դրա ձենը ինձ խանգարում ա, ապեր։ Պայծառ արև, ապրի իմ Ալեքսը։ Բերել ա շարել իմ տղեն, իմ սրտի կեսից շատը։ Ոնց էս բաժակներից երեքն էստեղ ա, երկուսն Երևան, մեկը վերև։ Այ թե ոնց եմ սուրբ-սուրբ արած պահում, որ գնամ մեր թերապիաներին, այնտեղ էլ մի էլի ունենամ։ Ինչը։ Կոֆեի բաժակը, սրտո ջան։ Քու էքսկուրսիայից հետո ենք մենք քու լյուբոյ տեղը գնալու։ Ինքը հենց տեղի անուն եմ տալիս։ Չէ, չէ, ոչ մի, ոչ մի, ախպերություն։ Ոչ մի։ Ազեզո, արի մի հատ են ծաղիկն էլ դուս հանի, հելի։ Չէ, ինչի։ Հելի, հելի, հելի։ Ինչի։ Կարաս դնես այնտեղ դռան մոտ անգամ նա տա։ Դեկտեմբերիկս մնացել ա տանը։ Մինչև ծաղիկը ինչը սիրես, հետը չխոսաս։ Ինքը չի աճում։ Արի սրտիկս։ Արի բոքոնես։ Էս պապայի բերած սրիկները խի՞ս ես ուտում։ Էս տար նոր։ Ստեյց բռնի։ Հետո կգաս։ Տարընդե մի հարմար տեղ դի։ Դրսու։ Հա։ Անձրևի տակ դի, թող տերևները լվացվի։ Հա, բոքոնս դիր։ Ռազի եմ։ Որտե ուզես դիր, մենակ դիր։ Էս ուղղակի փոշի։ Էսքան փոշին տանից հենց հանենք։ Դե տարև դռները բաց։ Հա։ Բաց եմ տելան մեջը։ Մի հատ լաբերս տեղ ախպեր, օրը մի հատ։ Օրը մի հատ։ Մեկը վեր կա։ Այսօր էլ չես վերունում։ Հա։ Օրը մի հատ ախպերություն։ Մի հատ կոֆեից նայի, որ էփից են հանես։ Վայ, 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 Ալեքսանդր։ Մի հատ է տելևիզորը պլպլցնենք, սիրունացնենք։ Սիրտս վգայում էր, էլի, ճիշտը էդ ա։ Ես իմ տատից, իմ մամայից միշտ հիշել եմ, մենք դե երկրաշարժից հետո, սիրելի հետևորդներ, շատ մարդկանց նման դոմիկներում ենք ապրել։ Մեր դոմիկը որ մտնեիք, երբեք չէիք մտածի, որ դա դոմիկ ա, տնակ։ Ովքեր որ մեզ ճանաչում են, այս դեպքը իմ մամային, այն որ ձև չի, որ ասեն սուտ ա։ Էն ձևի սիրուն սարքել էր մամաս, էն ձևի սիրուն։ Դրսում էլ որ ժեշտերը չերևար, դե տնակ հո քարից չպիտի լինի։ Քարից էլ էր չէինք ասի տնակ։ Կասեինք տուն։ Դրսից էլ էն ձևի էր սարքել, ժեշտի մարդաբոյ ծաղիկներ ունեինք, որ փակվի այդ ամեն ինչը ու մեր դոմիկը տարբերվող էր։ Դա կփաստեն բոլոր նրանք, ովքեր ճանաչում են իմ սիրուն մամային։ Սիրելի հետևորդներ, ամաչում եմ, բայց ցավոք սրտի ոչ վերջինն եմ, ոչ առաջինն եմ, ոչ էլ ցավոք սրտի վերջինը։ Այսօր կոֆես էփում ա, Ազիզ։ Այսօր դեռ շատ մարդիկ ցավոք սրտի ապրում են տնակներում։ Մենք գոնե տես տեղափոխվեցինք Աշոտաբերդ։ Էլի Աստծուն փառք։ Էլի գովելի ա, որ մի ոտ առաջ ընկանք, մի էլ տենում եք էսքան քարոզարշավները, շենքերը սարքվում ա, բան չի մնացել, այնպես որ սաղ լավ ա, կարևորը, օհո, կարևորը մարդկային առողջությունն ա։ Սպասի, դի վրեն։ Այ հետևա կոֆե, քանի տունը պաժառ չի։ Վախ մեռա ես քեզ իրոք որ եփեց, փաստորեն կարամ վստահեմ։ Ես միշտ Ալեքսին խուսափել եմ կոֆե եփելուց։ Ասել եմ, կամ էս կլինի, կամ էն կլինի։ Կտրել ա անձրևը։ Հա։ Արի դե տարախ պթափի։ Ուֆ, կոֆե ջան, կոֆե։ Դուռը բաց թող, Ալեքս։ Այ դրա։ Մամա փալեցի։ Չգիտեմ, էս ինչ վատ սովորություն ունեմ։ Կեղտոտ կոֆեի բաժակ լինի, ես չգիտեմ, սրճեփ լինի, ժողովուրդ, այդ կոֆեն իմ ջանը չի նստի։ Էդ խի այդ ձևի բնավորությունս, չգիտեմ։ Այդա իմ համար հանելուկ ա։ Կոֆեն եփեմ, պրծնեմ, պետք ա Ավետիս։ Էս ինչ ես ինձ գրել Ավետիս։ Հետո կպատասխանեմ։ Որտե նստեմ։ Իմ սիրած վայրում, թե ընդ նստեմ։ Լավ, եկեք ստե նստեմ։ Բան չմնաց ստեղ հավաքելուց, ջան, արդեն, այ, մաքուրի հոտը զգացի արդեն։ Էս ա իսկական աերոզոլը։ Նո, պատմեցի աերոզոլից, կիսատ մնաց։ Մի խոսքով, ասում են, որն ա, որն ա, որն ա, ասում եմ, ասեմ, որն ա։ Լվանում ես, մաքրում, պլպլացնում, դրանից լավ աերոզոլ երկրագունդի չի կարող արտադրի։ Ինչքան ծիծաղել էինք, չափից շատ։ Բայց թե էդ ա իրական Հայաստան, ասաց քարոզարշավի մարդկանց։ Ահա։ Ուռա։ Եվ ես դա արեցի։ Ջան եմ ասել։ Ես սիրում եմ։ Այս երկու սենյակից սենց։ Այս ավարակույրներս մնաց հանեմ։ Ազատ, անկախ Հայաստան։ Էս էլ ասեմ вообще։ Դառնամ ես իմ թե ինչ։ Սաղս էլ ուզում ենք ազատություն։ Ազատություն գոչեցի, թող որոտա իմ գլխին։ Փայլակ, կայծակ, հուր երկաթ, թող դավ դնե թշնամին։ Ես մինչ իմա գերեզման պիտի գոռամ անդադար ազատություն։ Բա, այդ տենց լավ բան ա։ Ազատությունը, որ երբվանից մեր գրողներն էլ են ասել ու բարձրաձայնել դրա մասին, հանձինս Միքայել Նալբանդյանի։ Ազատն Աստված այն օրից, երբ հաճեցավ շունչ փչել, իմ հողանյութ շինվածքին կենդանություն պարգևել։ Ես անբարբար մի մանուկ երկու ձեռքս պարզեցի և իմ անզոր թևերով ազատություն գոչեցի։ Ազատություն գոչեցի, թող որոտա իմ գլխին։ Փայլակ, կայծակ, հուր երկաթ։ Փահ, կշեռքս էլ ա կողքիս։ Եկեք նստեմ։ Լա, մի հատ իմ կոֆեի բռնած դիրքը նայեք, հլա ես ինչ եմ արել։ Օй, էս էլ եմ մաքրել, սիրելի հետևորդներ ջան։ Սրանց էլ։ Այ սենց սիրուն, փայլացնում ես։ Հետո զգում այն ինչը որ ուզում ես։ Օպա։ Ուխայ, փայլուն ու սիրուն։ Մի հատ շուտ մաքրեմ, հարևանուս պետք ա կանչեմ կոֆե խմելու։ Ու դա կլինի իմ երրորդ կոֆեն, ինչ անեմ։ Ժել եմ սարքել, այդ ժելեն։ Հոմենակ Աննա Սարոյան։ Չես ուտի։ Ստեից պրծա, հիմի գիտեք ինչ եմ անելու։ Ալեքսիս էսա ուղարկում եմ էն սենյակ, էս։ Հետո այնտեղ ինչ կա չկա բարձրացնում եմ վերև։ Ու այնտեղ էլ եմ մի հատ են իմ լավ հեղուկով պլպլացնում։ Վարակով հիմա երկմտում եմ, բայց երևի հանեմ։ Բոլորս լավ սրբում եմ, հետո ճիշտ ա, կիրակի ա, Աստված ամեն օրը իրա նպատակի համար ծառայելու համար ա ստեղծել, սիրելի հետևորդներ ջան։ Շաբաթ կիրակին ինչի ա համար էր հանգստյան օր, մարդիկ հանգստանան։ Գիտեմ շատերդ ասելու եք դու միշտ էլ հանգիստ ես, ամեքս մեր ձևով միշտ էլ անհանգիստ ենք։ Բայց ես ուզում եմ իրար հետևից գործերս պրծնեմ, որովհետև շատ անելիքներ ունեմ։ Առաջին պլաններում շատ գործեր ունեմ, որ հետաձգելը պետք չի, դեմս ամառ ա, չեմ ուզում, ոնց ասեմ, տանը նստեմ, ու սենց, ու նենց, ու նենց։ Դրա համար ուզում եմ, որ գործերս շուտ-շուտ արած լինեմ ինձ ամառվա համար, մնա խալի լվալը, օրինակ։ Բուրդ չեմ լվալու, որովհետև մաքուր ա, նորա լվացած, թափ տված։ Ահա, ես իմ կոֆեն խմեցի։ Մի վարագույրներն էլ ա պետք լվալ։ Քանի որ ասեցիր, Անահիտ աղջիկ, значит, խոսքիդ տերն եղի ու անի։ Օպա։ Ճիշտ ա, մեր տանը սա առաջի դեպքն էր, սիրելի հետևորդներ ջան, որ պապիրոսի քուլա չի եղել, չեն ծխել։ Սա այսքան տարի ես ապրում եմ այս տանը, տենց բան չի եղել։ Ոնց եղավ այս տարի։ Բայց թե, օպա, ահա, ինչ ենք անում, այս սրանք հերթով, շարքով, կարգով հանում ենք, հետո այսենց սիրուն ծալում ենք և ուղարկում ենք լվացվելու, լավ անուշ լվացվի, օպա, որ մաքրությունս տեղին ալի, հա։ Մի րոպե։ Է, լավ էլի։ Սենց։ Սա էլ այսենց։ Այս էլ ենք, օհո։ Այս ես տենց հետ գնացել։ Всё։ Սա էլ որ լվանում սրբում եմ, էլ նմա ընտիր իմ սրտի գործ։ Մինչև էլ սա կլվացվի, տոպատուհան էլ կսրբեմ, տոպոլ էլ կսրբեմ, կանցնեմ հարթուկին ու տենց նոր հարթուկս արած պրծած երևակայ ձեզ կմիանամ։ Մնաց այս երրորդը։ Всё, գնացինք։ Այ, սիրելի հետևորդներ, Ինչ լավ ու ճիշտ որոշում եղավ։ Այս լուսամուտա գոգը այսենց սալիկ անեմ։ Այնքան լավ ա մաքրվում, եվրոյից լավ ա մաքրվում։ Ունեմ լուսամուտա գոգեր, որ հենց եվրոյինն ա, չէ՞։ Բայց սրանք, այն որ վստահ եմ ասում, ավելի լավ ա մաքրվում, ճիշտ եմ ասում, ավելի հեշտ ու հանգիստ։ Հերթը հասել ա սրան։ Էս կոմերին մի րոպե անգամ չեմ նստել, որովհետև չեմ ուզում, որ մի հատ նստում ես, թափդ ոնց որ կոտրվի։ Այ այդ տարբերակն ա։ Օպա։ Այ սենց։ Օպա։ Եվրոյ ես եմ սիրում։ Էս երրորդ երեսն եմ փայլացնում։ Այսենց։ Այստեղ։ Ինչն է կարևոր, ոնց են ասում, վերջնական արդյունքն է կարևոր։ Մեկ էլ ասի, չի լավ ախպեր։ Լույսերը տարան, չէ, անջատվեց։ Ինչու՞։ Двойной полоскание է դրել։ Բան չի անջատվեցիր։ Չէ՞ որ ես սպասում եմ։ Օպա։ Հետ առաջ, հետ առաջ։ Ինչ անեմ։ Էսա։ Էս ինչ էր։ Էս ինչ էր։ Աթոռ, մաթոռ։ Հայնի, մայնի։ Էս հայլիս էլ եմ մաքրել, այնքան եմ սիրում էս հայլին։ Անունը տալու չի։ Բայց իրոք, չգիտեմ դուք փորձել եք թե չէ, սիրելի հետևորդներ։ Իմ տանը ես ունեմ լուսամուտ, որ հենց Եվրոյի պատուհանագոգ ա, չգիտեմ, վերև նկատած կլինել, մաքրելու ժամանակ ցույց եմ տվել։ Եվ ունեմ այսենց սալիկներ, իդեալական, ոչ թե ընտիր, այլև իդեալական։ Այս մի կողմն է մաքրում ենք ծաղկամանների փոփոխություն էլ եմ ուզում արած լինեմ։ Էսա հասկանամ։ Այն ինչը որ ես մտածել եմ։ Կլինի թե ոչ։ Սիրելի հետևորդներ ջան։ Էս սենց։ Վայրկյանական էլ մաքրվում է։ Վայրկյանական։ Այս է։ Օպա։ Սա էլ սենց։ Всё։ Կռիվ կինոն պրծանք։ Հիմա մտածում եմ օրինակի համար այս թող գա ստեղ, այս էլ գա ստեղ, ահա, այս ինչ էր, ինձ թվում է, ուզում եմ, որ սա մտնի ստեղ, տենաս կմտնի, թե կջարդեմ, օй, ուռա, ջան, մտավ, մտավ, ուզելիքս հենց էդ էր, իսկ հիմա Անցանք այս հատվածը։ Վարպետի մատիտ, սենց անեմ։ Ինչ ուզեք։ Ալեքսի գրենական։ Արի սրան էլ սենց անեմ։ Այս պահին իրան ամենակիչն ա դա հետաքրքրում։ Էդ էլ ասեմ։ Այս մաման լսի, կասի դու էլի սկսեցիր, քո երեխին թերագնահատելը, էս անելը, էն անելը, բայց թե այս արձակուրդների հետ շատերին ռուսկայ լատո Նիկան ասում էր գամ խաղանք, բայց ոչ էլ խաղաց։ Այն որ արագի մեջ դուրս եմ գալի, իմ օծանելիքները մեկը մեկից պուպուշ, պրոստը այս պահին հեչ պետք չի փչել։ Էլի օծանելիք, գրիչներ։ Սրա տեղը սա է, այստեղ է հայտնվել։ Սա ինձ պետք չի։ Սա էս, սիրելի հետևորդներ։ Բայց, գիտեք ինչ եմ ուզում։ Սա թող մնա ստեղ, իրա տուփը, համ ժամկետը կերևա։ Սա էլ եմ ուզում, այն սպիտակից լինի, տենամ կլինի։ Այս ցախլիկի մկրատը Աննա ջան, սրտիկ ջան։ Հարց չկա, դու իմ քույրն ես, իմ հարեհացն ես։ Ոյ, ոնց են ասում, խայտալակություն։ Պարավել է։ Ուզում եմ ստերից հանեմ էս։ Համել տանեմ մի հատ ծաղիկ ջրեմ։ Էսա տեսեք։ Էս ինչ էր անում էս Անահիտը։ Էս հանեցինք։ Այս այ ինձ պետք։ Մի հատ պլա-պլացնենք։ Սա սենց ենք անում։ Ու տենամ իմ ուզածը, եթե էլավ, փախ։ Ընտիրիկ տիրիկ ալա։ Էս թող չջարդվես հանկարծ։ Ծաղիկ ջան։ Քեզ ջուրիկ տամ, խմես, ծաղիկ ջան։ Քեզ թողել եմ ծարավ։ Թողել եմ ծարավ։ Սա մի հատ սենց։ Դե այնքան մաքուր ա, ուղղակի փոշին ա։ Արի քեզ էլ ջրեմ։ Սիրուն ջան։ Պարավել են այս ծաղիկները։ Վախնում եմ, թե Ազիզ, բացի դուռը, տղա ջան։ Վախնում եմ, թե հանեմ, փոխեմ։ Այս ծաղիկներն այնքան շատ եմ սիրում, չափից շատ։ Սիրելի հետևորդներ ջան։ Ահա, սաղթամամ էր։ Մնաց ձեր գոստի գալը։ Այն բզան ճանճերի հետ է, էլի։ Հլա, ուրիշ բան չմտածեք։ Նենց է մի բզզմը, դեռ չմաքրած։ Դեռ չմաքրած, մաքրած հայտնվում է հիմարիկը։ Արի, սեք տենց կանեմ։ Всё, էդ, էդ։ Այ, եկավ ջուրը։ Ջրերը տվին։ Ջրերը տվին։ Ջրերը տվին։ Ես մի ծաղիկ կդնեմ։ Տակա։ Այս կտորն է, դե կգցենք։ Ծաղիկներ, ծաղիկներ, անթառամ ծաղիկներ։ Օպա, սրանց քիչ ա էլի, ինչքան հետաքրքիր են այս ծաղիկները, սիրելի հետևորդներ։ Շատ քիչ են ջուր խմում, շատ։ Տպավորություն ա, որ իրանք ծարավ են, հենց ջրը մեզ իրանք չեն խմում նորմալ։ Մի լատենամ կլինի իմ ուզածը։ Օպա, արի։ Սրա մեջ սիրուն կլինի, էլի։ Ճոխ կնայվի։ Ուխ։ Տեսա՞ք ինչքան սիրուն է։ Ուխ, այ։ Ալեքս ջան, չես հոգնում մեզ նայելուց, ախպեր։ Չէ։ Ես քեզանից թաքուն տեղ չունեմ գնացած, մի ստուգի։ Չէ, դա Ուրիշ օգտակար բան նայի։ Չէ, դա Ահա, սա չմտա։ խոսում։ Ինչի մասին։ Հիկի մասին։ Հա։ Սա չուզեց մտնի։ Բա ինչ անեմ։ Բայց էլի վատ չի, չէ, ինչ կասեք։ Սենց թողամ։ Հա, ոնց անեմ։ Լա ասեք։ Բանա ինչ անեմ։ Մլորեցի ու մնացի։ Նա սեղանին ավելի սիրուն էր, չէ՞։ Արի ունեմ։ Եթե չեղար, ինչի սա պետք է քեզ։ Դուրս արի։ Ես քեզանից նեղվեցի։ Քո հետ չեմ ասես։ Ինչ է իմ ուզածը, մի ջուր բան։ Ալեքս ջան, ուր։ Բա քոր շրջել, դու գործ ես անում։ Յա։ Դու գործ ես անում։ Դու բա քոր շրջել։ Թող ես էլ սենց մնա։ Ինչ անեմ։ Էս էլ հետ տեղը։ Էս էլ կգնա աղբաման։ Գնացինք։ Այ սիրելի հետևորդներ ջան, այ սենց անուշ համով դոնդող եմ սարքել։ Էս մի կտորն արդեն տվել եմ, Ալեքսս անուշ ա անում։ Էս էլ թողել եմ, էս ա հարևանուհիս գալիս ա, մի հատ կոֆե մեյդ ենք անում։ Բա էս տունը, էս ոնց ա փայլում, շողում, աերոզոլի հոտը տանով մեկ տարածվել ա, հերիք չի, նկուղ եմ գնացել, սենց համովություն եմ բերել։ Էս տիպի բաները ես քիչ եմ փակում, սիրելի հետևորդներ, որ վայ կտոր չունեմ, որ էս տարվա հետ ինքը հատնի։ Մի երեք բան կա սրանից ա մնացել, երևի մի յոթն էլ սրանից։ Սա փլավների բանի հետ ա շատ-շատ համով լինում։ Սա էլ ինչի հետ ասես, կուզես պամիդորով ձնաձեղ էլ կանես, էն ա տուն ու դուռ արի, մաքրեցի, էս մնում ա սա հանեմ, մաքրեմ, բայց զգացի, որ հոգնած եմ, դրա համար էս դեռ ստեղ ա։ Հետո դրսում մի կես ժամանոց վիդեո արի Դանիելի համար, մի քիչ ազդվեցի ու ասի լա սպասի, բեր մի հատ լիցքա թափվելու համար մի կոֆե խմենք։ Այդ դեպքում ինչ ես անում, հարևանիդ ես կանչում, զանգել եմ, ասում եմ, արի կոֆե խմենք, Այն մեկս հատավ։ Այս հալ Երևան գնամ, սրանից պարտադիր բերելու եմ, սա ուղղակի փրկություն է։ Այդքան մաքրել դենի հետ, օպա, այնա դեն ես գցեմ ու պրծնեմ։ Շատ հարմար է ու շատ լավ է։ Հիմա այս թող մնա, այս ստեղ գցեցինք։ Այ հմի իմ տունը ինձ արդեն դուր ա գալիս, էս մի հայաթս մնաց, որ էդ էլ ինձ դուր գա, էդ էլ Մոսկվան մի հետու չի կառուցվում, դեռ մինչև հմի էլ կառուցում են, ոնց սիրում եմ ասեմ։ Так, էս դրինք տեղը, այսինքն ստեղ, էս, սենց անեմ, էս, սենց։ Էս ինչ բան ա, որ ես ջուր եմ բացում ու պարտադիր ուզում եմ ջուր խմած լինեմ։ Գոնե մի կում, բայց ուզում եմ։ Ստե ծաղկամանի տակացուն եմ լվացել ու ինձ կարող թույլ տամ այդտեղ դնեմ։ Մի հատ կոֆեի ջուրը լցնեմ։ Օպա։ Այս ջուր բաժակներով ենք խմելու։ Հայվանուհի շատ շատ սիրում ա ժելե։ Մաման չի սիրում, մոդիկ էլ չի գալի, ոչ մաման, ոչ ախպերս։ Այնքան հետաքրքիր ա, այնքան լավ ա, որ իմ Ալեքսի հետ ինչ լավ ա, մենք տենց խնդիրներ չենք ունենա, իրոք, ճիշտ եք նկատել, երեխեք կան, որ ուտելու հանդեպ կամակով են բան, բայց Աստծուն փառք, ես Ալեքսիս հետ չունեմ այդ խնդիրը։ Դա շատ լավ ա, չափից շատ։ Հենց որ կոֆե դնեմ։ Ծաղիկներիս հոտը չի։ Հա՞։ Ուխ։ Լավ արել, թող Ալեքսի հետ խաղա։ Ալեքսի հետ մի քիչ Հա։ խաղաղվես։ Արի Ազիզ ջան, բարև Ազիզ ջան։ Ալեքսանդր, Սմբուլ է եկել։ Հարևանուհուս հետ լավ ժամանակ անցկացնելուց հետո խանութ եմ գնացել շինարարության համար։ Էս լավաշ, մի հատ սենց հաց, ստեղ էսա կասեք, էս իմ գնացուցակը, էս, էս, էս էլ պաղպաղակ։ Մի սրանք շատ հավանել է։ Ես էլ եմ սրանք շատ սիրում։ Սիրելի հետևորդներ։ Հայվանուհիս ասում է, վայ, էս ինչ թարմության հոտն է կավան։ Հմի մնաց են վարագույրն էլ հանեմ ու լվանամ, հարթուկ անեմ, и всё, ուրա։ Սիրելի հետևորդներ ջան, էտա մամայի հետ կոֆե խմեցինք, մամայի սիրուն տեսքը տեսաք, սիրելի հետևորդներ, մեր ու տղա հագնվել ենք այս ձևով, մաման չգիտես թե ինչի տակ-տակ ա հագնվել, շատ զարմացա, իրան ասիել, մեքենայով ենք գնալու, անհատական, այն որ գնալը հեշտ լինի, հարմար լինի, կոպիտ ասած կոմֆորտ լինի։ Այդ մի կոֆեն պատկերացրած կլինեք, որ իմ համար քիչ էր։ Եկեք մի հատ էլ կոֆե խմենք։ Սաղ իրիկուն չեմ քնել։ Իմ քույր Աննան էն իմ նեղ պահերին ինքը միշտ ինձ հասնում ա, այնքան հետաքրքիր ա, սիրելի հետևորդներ։ Իրիկունը աչքս քուն չէր գալի, որովհետև ոնց բացատրեմ էլի, ուրիշ բան ա գնաս ծնողիդ հետ կերու խմի, ուրիշ բան ա գնամ բժշկի։ Դա ամոթ բան չի, մեր ծնողներն էլ մեր հարստությունն ու թանկությունն են, մեր, ոնց ասեմ, թալիսմանն են։ Աստված բոլոր ծնողներին առողջություն տա, երկար տարիների կյանք, հանձինս իմ հորն ու մորը։ Շատ չեմ ուզում սենց ծավալվեն, որ պահի տակ սրտաբուխ մի բան չասեմ, հետո մաման լսի, ասի կարիքը կար կամ չկար, մորս բնավորությունը մի քիչ ուրիշ ձևի ա, բայց թե առողջությունից խոսալը ամոթ բան չի, թաքցնելու բան չի, առնովի չի, որ գնաս խանութ, գումարիդ համապատասխան ապրանք ընտրես կամ ամենալավին ձգտես, եթե գումարի խնդիր չունենաս։ Առողջությունն այն բանն ա, որ Աստծու կամքով ու օրհնությունով մեր մոր արգանդից ծնվում ենք առողջ, կամ երբեմն էլ խնդիրներով, նայած Աստված ում ոնց ա ուղարկում լուսաշխարհ։ Ու այն մարդիկ, ովքեր առողջ են ծնվում, տարիների ընթացքում ձեռք են բերում տարբեր տեսակի հիվանդություններ։ Մեր Լոռվա տարածաշրջանում էլ շատ տարածված ա ոտի ցավ, մեջքի ցավ, դե ճնշումի մասին էլ չասեմ։ Մեր ու մանուկ ճնշում ունեն, ոնց էլ իմ մաման։ Հիմի գիտեք, որ քանի անգամ ես գնացել եմ Պուլսմեդ, սա երբևիցե գովազդ չի, սա իմ սրտի ցանկությունն ա, սա իմ ուղեղը ինձ թելադրում ա ու ասում ա, որ Անահիտ ջան, բարձրաձայնի, որովհետև հուզվելուց փակում ա կոկորդս։ Այդ կենտրոնից ես, որ ես եմ, շատ գոհ եմ, շատ ծանոթներ ունեմ, գնացել են, էլի գոհացել են, Մանուշականք գնացել են, գոհացել են։ Մի հետևորդ գրեց, որ ինքը շատ դժգոհ ա, դե ինչ անեմ, կներեք, ամեն մարդու մոտ տարբեր ա ստացվում։ Երեք անգամ մամային հերթագրել եմ, եկել ա շաբաթ օրը, կտրուկ հրաժարվել ա։ Էս անգամ ինքն էլ ա էլի զգում, որ կյանքը լավ բան ա, սաղս էլ ապրել ենք ուզում։ Ուզում ես, որ առողջ ապրես, մաման ասում ա, հիվանդ վախտս ես ինձ չեմ սիրում, ինչ թե մնաց դուք սիրեք, սենց կատակով, ասում եմ, այ կնիկ, մեկ էլ տենց բան չասես, ոնց կլինի, ոնց ես մտածում, ինչի ես տենց ասում, Աստված քեզ երկար տարիների կյանք ու առողջություն տա, բայց հիվանդությունն էլ ա մարդու համար։ Ինքն իրան փորձել ա, մեկն էս ասավ, մյուսն էս ասավ, էս բժիշկն են ասավ, էն մյուս քույրն են ասավ, մի խոսքով փորձել ա։ Ես էլ, ասենք, գիտեք, գնում եմ, հետևողական եմ հնարավորինս, որովհետև Աստծուն միշտ խնդրում եմ, ասում եմ, Աստված ջան, ինձ այնքան կյանք տուր, Ալեքսս մի հատ ամուր ոտների վրա կանգնի նենց, ոնց ես եմ ուզում, Տեր ջան, այ այդքան ինձ կյանք տուր, ընդերից հետո հոգիս ու մարմինս քեզ եմ տալիս, ինչ ուզում ես անել, արա։ Դե հա նույնն էլ մորս համար ա, հորս համար ա, ոնց կարաս, ասենք, ծնողիդ հանդեպ անտարբեր լինես, ու վերջը էլի իմ մոտ այդ համոզելու ընթացքը չէր ստացվում, եղել ա, որ նեղացել էլ եմ մամայից, դու ինձ չես սիրում, դու իմ խոսքը բանի տեղ չես դնում, ես հո քեզ վատ բան չեմ ասում, մամայի պատասխանը միշտ եղել ա, ես վախտը գիտեմ, երբ որ կզգամ իրոք պետք ա, կասեմ։ Հիմի Աստծուն փառք, էլ չասեմ, ախպերս էլ ընդեղից, տեղ կա, որ ախպորս ինքը մի ուրիշ ձևի ա ընդունում, ես դրանից ավելի եմ ոգևորվում, թեպետ տղա աղջիկ ինձ թվում է, ես որ ունենայի համ տղա, համ աղջիկ, երբեք տարբերություն չէի դնի, որովհետև որ տատս ասում էր, որ մատս էլ կտրեմ, ցավալտի։ Ու բայց ես ուրախ եմ, որովհետև ծնողն ինչքան զավակ ա ունենում, ուզում ա, որ այդքան էլ իր համար անհանգստացող էլի։ Ախպերս ընդեղից մի խոսքով էլի, արի ստեղ, արի սենց, արի նենց։ Հիմի հերթը հասել ա այնտեղ, որ սիրելի հետևորդներ ջան, գնում ենք Երևան։ Գնում ենք Երևան, հերթագրվել եմ նախօրոք, նես չի որ ես բլոգեր Անահիտն եմ, օրինակի համար մի հետևորդ սիրտը վերկացած տենց էր գրել, գրել էր դուք բլոգեր եք, ինքը ձեզ ուշադիր նայել ա, իմ հարցերին բանի տեղ չի դրել, մի տեսակ, չգիտեք ոնց, կարող ա այդ պահին, ինքը շեշտում էլ ասում ա, Անահիտ, այս պահին, տես, սպասասրահը լիքն ա, բոլորին էլ ուզում եմ ընդունած լինեմ, մարդիկ դեպի ինձ հույս են, չէ, ձգել։ Երեկոյան 8-ից 10-ը իմ ժամն ա, ինչ կհետաքրքրի ամենամանրակրկիտ ձևով, զանգեք, բացատրեմ։ Հիմի սիրելի հետևորդ ջան, անունդ հիշում եմ, չեմ ուզում ասեմ, միգուցե նեղվես, դուրդ չգա։ Երևի դուք այդ պահը բաց եք թողել, վերցրեք իրա համարը, թեպետ ասեցիք ինտերնետից ամեն ինչը նայել եք, էս կողմ են կողմ։ Զանգեք, ինքը սիրով բացատրում ա, ոչ հորս կողմից ա բարեկամ, բժշկուհի Անի Աբովյանը, ոչ մորս կողմից։ Ընդամենը ինքը լավ մարդ ա, ում ես վստահել եմ իմ առողջությունը, չեմ ասում ինձ սենց 100%-անոց բուժել ա, չկա նման բան, որ ասեմ էլ խելացի մարդիկ վրես կծիծաղեն, որովհետև նմանատիպ բան չկա, սիրելի հետևորդներ ջան։ Ցավոք սրտի, որ հիվանդությունը գնում ա մարդու ջանը, շատ դժվար ա այդ հիվանդությանը դուրս անելը։ Ամենակոպիտ ձևով եմ ասում, բայց մոտ տարբերակ էլի հեռախոսս դնեմ սարյատկի, որ մի նույնն էլ մորս, մաման ասում ա, որ գնանք, դու ոչ մի բան չասես, այ մամ ջան, ինչ տեմ ասի, ինձ էլ ա հետաքրքիր, բժշկուհին նայի, ինչ կասի, որովհետև այս ճնշումի ձեռից, ասենք, մերս շատ ա էլի տանջվում, այն որ նայում եմ խոսքի իրա սիրուն աչքերը շաղված, ջանիս կեսը գնում ա, ու որ այդքան էլ դեղ ա խմում, այդքան վիրահատություններից հետո, օտեղից էլ ա ջանիս կեսը գնում, որ զավակը կուզի, որ իրա մերը վերջ էլի, մի խոսքով չմանրանամ, այդքան դեղ խմի։ Հիմի հասել ա այն օրը, որ գնում ենք իրա մոտ, ուզում եմ օգտվենք, ինքը ուներ սրտի փաթեթ, ես ինքս էլ օգտվել եմ, իմ ժամկետը հատել ա, բայց այս անգամ ես ինձ մի կողմ եմ դրել, մամայի համար եմ գնում, ու ուզում եմ օգտվենք այդ տարեկան սրտի փաթեթից, 19,000 դրամ մուծելու ենք, մի տարի, այն որ հանկարծ Աստված չանի, որ մերս ամեն օր էլ զանգի իրան, բժշկուհին վերցնելու ա, սիրով պատասխանելու ա, ու բոլորին, ժողովուրդ, մենակ նես չի, որ դա Անահիտն ա կամ Անահիտի մաման ա, չէ, ովքեր գնան հաստատ կա էլի տենց բան, մարդը սուտ չի խոսում։ Մի կազմ ու պատրաստ, ես մամայիս հետ կոֆե խմելուց հետո եկավ վարսահարդարը մազերս հարդարեց, մաման էլ գնացել ա վարսագրանոց, տեսակ կյանքով լեցուն կին ա մաման, իրան շատ գնահատում եք, շատ սիրում եք, մարդը ինչ ա ուզում, կապ չունի, մամա ա, պապա ա, ամուսին ա, երեխա ա, ուշադրություն։ Ուշադրություն ու ապրել։ Եթե մարդու մեջ ապրելու ցանկությունը կա, մորս մեջ կա, որ ինքն իր բերանով ասում ա՝ գնանք մի հատ հասկանանք։ Ես ուրախ եմ, փառք եմ տալի Աստծուն, վերջի անգամ շատ էի նեղվել, շատ լացեցի, այն որ չուզեց էլի, կոպիտ, կտրուկ, չեմ ուզում, ես իմ գնալու վախտը գիտեմ, Շատ նեղվեցի, շատ, ահան որ սենց բարձր ասում եմ։ Ու հիմի եկել է այդ պահը, գնալու ենք, երևի թե, երևի չի, սրտի կարդիոգրամա կանի, էխոկարդիոգրամա, մանրակրկիտ ձևով հետազոտումը, չգիտեմ, արյան անալիզ կտանք, չենք տա, այդ արդեն մաման իր գանգատները կասի, ես լուռ լսելու եմ, ոչ մի բան չեմ խոսալու, որովհետև այդ իմ թեման չի, այդ մամայինն ա, տենանք ինչ կասի։ Ես Աստծուն փառք եմ տալիս, որ ժողովուրդ գնում ենք, այդ ամեն ինչա։ Ինձ թվաց մեքենան եկավ խռնվեց։ Ճամփին էլ ասել խոսալով, մամաս զանգեց, տենանք որտեղ ենք հանդիպում։